Վերաքննիչ քրեական դատարանն այսօր դրընբաց նիստում քննեց ազգային ժողովի նախկին պատգամավոր Մանվել Գրիգորյանի խափանման միջոցը փոխելու վերաբերյալ պաշտպանական կողմի բողոքը։ Դատավոր Նարինե Հովակիմյանը 1 ժամից ավելի տևած նիստից հետո հայտարարեց, որ կդիմի քրեակատարողական հիմնարկ Գրիգորյանի առողջական վիճակի վատթարացման պատճառների վերաբերյալ փաստաթղթեր ստանալու համար և հետաձգեց նիստը։ Պաշտպանները բողոքարկում էին Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր մնացական Մարտիրոսյանի Մանվել Գրիգորյանի կալանավորումն ուժի մեջ թողնելու մայիսի 2-ի որոշումը։ Միաժամանակ պաշտպանական կողմը քրեական օրենսգրքի 6 հոդվածներով մեղադրվող Մանվել Գրիգորյանին ազատ արձակելու համար գրավի միջնորդություն է ներկայացրել, գրավի չափը թողնելով դատարանի հայեցողությանը։ Ինքը Գրիգորյանը բողոքի քննությանը չէր մասնակցում, նա շարունակում է բուժում ստանալ քաղաքացիական հիվանդանոցում։ Բողոքի դեմ առարկություններ ներկայացրեց մեղադրող կողմը։ Դատախազ Վահե Դոլմազյանն անդրադառնալով Գրիգորյանի հիվանդություններին նշեց, որ նրա ուռուցքային հիվանդությունը համարվում է բուժված, հավելելով անբաստանյալի հիվանդությունները համատեղելի են կալանքի հետ։ Գրիգորյանին հունիսի 6-ին դատապարտյալների հիվանդանոցից ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխել են քաղաքացիական հիվանդանոց։ Ըստ պաշտպանական կողմի քրեակատարողական հիմնարկում Գրիգորյանը չի կարող պատշաճ բուժում ստանալ։ Փաստաբան Արսեն Մկրտչյանը հայտարարեց, երկարատև կալանքի արդյունքում է, որ Գրիգորյանի վիճակը վատթարացել է։ Նրա շաթրը 7 է, եւ երբ որ մենք կալանավորող դատավորին ասում ենք, որ վատա վատարանալի է, եւ նա մուճը խփում է, ասենք մեթոդաբար 1 տարի շարունակ, ասենք այսօր 27 է, մենք այն ժամանակ ասում էինք, կա, հետո քաղաքը ելով, քաղաքի պատճառով ավելացավ։ Մեղադրող դատախազ Վահե Դոլմազյանը սակայն պնդեց, քրեակատարողական հիմնարկի պատճառով չէ, որ շաքարային դիաբետ ունեցող Գրիգորյանի առողջական վիճակը վատացել է։ Պարզապես նա հրաժարվել է դատապարտյալների հիվանդանոցում բուժում ստանալ։ Դատախազն ասաց, մեջբերում եմ, Մանվել Գրիգորյանը գիտակցաբար իր դեղորայքը չի ընդունել, իր վրա կրելով այն բոլոր ռիսկերը, որ կարող էին առաջանալ։ Եթե մարդը պետք է ինսուլին ստանա կամ շաքարային դիաբետի հետ կապված դեղորայքը ստանա, եւ հիմնական այսօր բացությունը կապված այն շաքարի հետ, որ ինսուլինը արյան մեջ բարձր է, դա նաեւ այն պատճառով է ստացյալ, որ նա հրաժարվել է որևէ դեղամիջոց ընդունել, եւ դրա համար այստեղ ոչ պետությունն է մեղադրում, ոչ էլ քրեակատարողական հիմնարկը։ Մեղադրողն առարկեց նաև գրավի դեմ, ասելով, որ գումարը չի կարող պատշաճ հիմք հանդիսանալ ազատ արձակման համար։ Ընդգծեց, առկա է հիմնավոր խոչընդոտման ռիսկ, հատկապես որ արդեն իսկ ունեն արձանագրած փաստ, երբ Մանվել Գրիգորյանը նախաքննության ընթացքում զանգի միջոցով հարկադրել է իր ենթակային իր վրա վերցնել մեղքը։ Գիտես ինչու այդ խոչընդոտման ռիսկը վերաբերում է նախաքննության միջդատական փուլին։ Իսկ ով ասաց, որ դատական քննության ընթացքում խոչընդոտման ռիսկը չի կարող լինել։ Ով ասաց, որ անձը չի կարող դատական ընթացքում ազդել վկաների վրա։ Այլը հարցը, որ կան գործով ձեռք բերած կոնկրետ փաստական տվյալ, այն, որ անբաստանյալը փորձել է ազդել գործով արտարացի քննության վրա, այլ անձի փորձել է հարկադրել, որպեսզի նա խոստովանի իր փոխարեն կատարած ցանցը, բայց խոչընդոտում ռիսկը փոքր է մարդկանց։ Ապա կոնկրետ ապօրինի ազդեցության ռեալ դարձը ժամանակամիցում, որ իրավացի օրենքը գնահատել են քաղաքացիական դատարանը, հաստական տվյալը քրեական գործում արդեն է։ Գրիգորյանի փաստաբան Մկրտչյանն էլ հայտարարեց, ընտրովի արդարադատություն է տեղի ունենում։ Այսօր հետաձգվեց նաև Մանվել Գրիգորյանի և նրա կնոջ Նազիկ Ամիրյանի բուն գործով նիստը։ Պաշտպան Լևոն Բաղդասարյանը դատարանին ներկայացրեց Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի գրությունն այն մասին, որ անբաստանյալը գտնվում է առողջական ծանր վիճակում և չի կարող մասնակցել նիստին։ Ըստ գրության, Մանվել Գրիգորյանը 24 ժամյա ռեժիմով արհեստական շնչառություն է ստանում։ Դատական նիստին դատավոր մնացական Մարտիրոսյանն ընթերցեց այսօր դատարան ներկայացված Սևան քրեակատարողական հիմնարկի դատապարտյալ Աշոտ Իսախանյանի գրությունը։ Դատապարտյալը պնդում է, որ Գրիգորյանն իրեն սպառնացել և խոշտանգել է, պահանջում է իրեն տուժող ճանաչել ու նախկին պատգամավորից $5 միլիոն բռնագանձել։ Դատավոր մնացական Մարտիրոսյանը հայտնեց, դիմումատուին գրավոր կպատասխանի, որ նրա մասով գործում ոչ մի նյութ չկա։ 62-ամյա Գրիգորյանը մեղադրվում է ապօրինի կերպով զենք զինամթերք պահելու, ավելի քան 101 միլիոն դրամի գույք հյուրացնելու, ավելի քան 1 միլիարդ
դրամի հարկերի վճարումից խուսափելու, պետական միջոցներից ավելի քան 1 միլիարդ դրամ վատնելու և շորթմամբ 37 միլիոն դրամ արժողությամբ գույքի հափշտակությունը կազմակերպելու մեջ։ Նազիկ Ամիրյանը մեղադրվում է ամուսնու, որդու Արման Գրիգորյանի և քննությամբ չպարզված այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ ապօրինի կերպով իրենց պատկանող 3 տներում ռազմամթերք, պայթուցիկ նյութեր պահելու, ինչպես նաև տարբեր տեսակի հափշտակություններ կատարելու մեջ։